Բարև ձեզ։ Շնորհակալ ենք այն բոլոր հարցերի համար, որոնք ուղղել եք Facebook-յան հարցու պատասխան էջին։ Ձեր հարցերին կպատասխանի Ստեփանակերտի Սուրբ Աստվածածին Մայր Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Ներսես Քահանա Ասարյանը։ Օրհնեցեք Տերայր։ Աստված օրհնի։ Սկսենք Ալիկի հարցից։ Ալիկը մեզ հետ կիսվել է իր վախերով ու մտահոգություններով, բանն այն է, որ հաճախ է կասկածում և կամ թերահավատությամբ լցվում, արդյոք Աստված լսում է իր աղոթքները, թե ոչ, և նաև մտավախություն ունի, որ Տերն այնուամենայնիվ չի ների իր մեղքերը, որքան էլ գիտակցում և զղջում է դրանց համար։ Ալիկի մտավախությունները ըստ էության հասկանալի է, որովհետև ինչքան խորն ես գիտակցում սեփական մեղքդ, այնքան ավելի այն սարսափելի է պատկերվում իրավիճակը մեր ներքին մեղքերի, մեր մեղավոր վիճակի։ Ըստ էության անգամ եթե նայենք մեր մեծագույն սրբերից մեկին, Սուրբ Գրիգոր Նարեկացուն, որ այսպես խորը ներկայացնում է իր մեղքերը, իր մեղավոր վիճակը, երբ որ արդեն իսկ իր կենդանության օրոք գիտակցում ենք, որ սա սրբի խոստովանություն է, սրբի աղոթք է, բայց միաժամանակ նաև մենք պետք է հստակ գիտակցենք մի հանգամանք, երբ որ մենք Աստծուց մեր մեղքերին թողություն ենք խնդրում, շեշտադրումը կամ մեր հույսը ոչ թե Աստծո արդարության վրա է, եթե մենք Աստծո արդարությունը շեշտադրվի որպես արդար դատավոր, որևէ մեկս պարզապես չենք կարող արդարանալ Աստծո առջև, այլ մեր այսպես հույսը Աստծո գտասարկության վրա է։ Ըստ էության են Սաղմոսի մեջ, այսպես էլ ասում ենք, արդարությամբ քո մի դատիա, այլ գտությամբ քո քավիա։ Հետևաբար անշուշտ հասկանալի լինելով Ալիկի այդ վիճակը, միաժամանակ պետք է գիտակցենք, որ Աստված բարի է, ներող է և ոչ թե մեղավորի մահն է ցանկանում, այն նրա զղջումը և դարձը։ Պարզապես մենք անընդհատ պետք է լինի մեր ինքնամաքրման, Աստծուն մոտենալու, Աստծուն ներողամտությունը հայցելու և ամենակարևորը զղջումը վերջնական այդ մեղքերը չկրկնելու։ Իրինա Հարությունյանը մեր էջի ակտիվ հետևորդներից է, ում այս անգամ հետաքրքրում է Տերեմ և հնազանդեմ արտահայտությունների բացատրությունը։ Եթե որևէ հարցում կինն ավելի իմաստուն մոտեցում ունի, արդյոք ճիշտ է հնազանդվել ամուսնու տվյալ պահին կայացրած սխալ որոշմանը։ Նախ երևի մի պահ փորձենք ավելի ճիշտ հասկանալ Տերեմ և հնազանդեմ արտահայտությունների բովանդակությունը։ Երբեմն նկատում ենք, որ փեսաները այսպես Տերեմ ասելով մի տեսակ թաքուն հպարտություն է զգացնում իրենց աչքերում, իսկ աղջիկները հնազանդ եմ ասելիս շատ հաճախ ուղղակի ծիծաղում են կամ ժպտում են, որովհետև իրենց համար դա այսպես այդ պահին ուղղակի պարտադիր ասելիք մի արտահայտությունը, որպեսզի պսակը իրականանա։ Տերեմ նշանակում է տիրություն անող, խնամող, խնամատար, այստեղ տիրոջ և ծառայի հարաբերությունների մասին չէ խոսքը։ Ըստ էության տղամարդը և կինը խորհրդանշում են նաև Քրիստոսի և եկեղեցու միությունը, ինչպես նաև այսպես խորհրդանշական մեկ մարմին են դառնում, որտեղ տղամարդը գլուխն է և կինը մարմինը։ Մենք գիտենք, որ գլուխը հոգ է տանում ամբողջ մարմնի համար, ոչ միայն իր համար, այսինքն տիրություն է անում, մտածում է։ Եվ ինչպես որ Քրիստոս ինքը խնամում, տիրություն է անում, սիրում և պահպանում է իր խորհրդանշական մարմինը, որ է եկեղեցին, իսկ ինչ վերաբերում է հնազանդությանը, այստեղ խոսքը սիրո վրա հիմնված հնազանդության մասին է, քրիստոնեական սիրո վրա հիմնված, որպեսզի ավելի հասկանալի լինի, թե այդ ինչ հնազանդության մասին է խոսքը, որ մարդը ինքնակամ, այսպես մեծագույն, որպես իր սիրո դրսևորում ենթարկվում է, օրինակը բերեմ ծնողների վրա։ Երբ որ երիտասարդ զույգը ամուսնանում է, մի որոշ ժամանակ դեռ հնարավորություն ունեն իրենց անձնական կյանքը ունենալու, բայց երբ որ արդեն սկսում են երեխաները ծնվել, կարծես այդ անձնական կյանքը մղվում է հետին պլան։ Ծնողները ինքնակամ հնազանդվում են իրենց զավակներին, սկսում է արդեն այլևս էական չէ, դու երբ ես ուզում քնել, ուր ես ուզում գնալ, երբ ես ուզում ծնվել, առանցքում արդեն երեխան է։ Այսպիսի հնազանդության մասին է, որ խոսվում է պսակի ժամանակ։
Իսկ ինչ վերաբերում է արդեն տղամարդկին հարաբերություններին, այստեղ պետք է մենք հստակ գիտակցենք, որ սա փոխադարձ հարաբերությունների դաշտ է։ Եվ եկեղեցին, Աստված, Սուրբ Գիրքը պատգամներ է տալիս ոչ միայն կնոջը պարզապես հնազանդ լինելու կամ այսպես միակողմանի ինչ-որ հարաբերություններ չէ, որ թելադրում է, այլ երկկողմանի հարաբերությունները, որովհետև Սուրբ Գիրքը ինքը կոչ է անում փոխադարձ սեր, փոխադարձ հարգանք, եւ անգամ Պետրոս Առաքյալը այսպիսի մի գեղեցիկ արտահայտություն է անում տղամարդկանց, ասելով, որ վերաբերվեք ձեր կանանց որպես յուրաբեկ անոթների։ Յուրաքանչյուր պարագայում ույր հնազանդության մասին խոսք լինել չի կարող, այլ առաջնահերթ սիրո վրա հիմնված հնազանդության մասին է խոսքը։ Եվ անշուշտ միշտ չէ, որ հնազանդությունը կամ հնազանդ լինելու այդ պատկամը գործում է։ Մի պահ պատկերացնենք, օրինակ, տղամարդը որոշել է այլ կրոն ընդունել, ասենք իսլամ ընդունել և պարտադրում է իր կնոջը, որ ինքը նույնպես դա ընդունի։ Այստեղ բացարձակապես որևէ կերպ հնազանդվելու այս որոշմանը խոսք լինել չի կարող։ Հետևաբար այստեղ պետք է ճիշտ հասկանալ, հնազանդվելով կինը կանխում է չարիք, թե թույլ է տալիս, որ մեծ չարիք առաջանա։ Աստուն գտնելու փնտրտուքը երբևէ ավարտվում է, եթե գտել ենք տիրոջը, ապրում ենք տիրոջ պատվիրանների համաձայն, արդյոք դադարում է այդ փնտրտուքը, 40-ամյա Մարինեն է հարցի հասցեատերը։ Աստուն գտնել հասկացությունը բավականին շատ լայն է, եթե նկատի ունենք մարդու դարձը, ճշմարիտ հավատքի գալը, այսինքն այս իմաստով Աստծուն գտնելը, անշուշտ վերջնական է այն իմաստով, որ մարդը ճանաչում է Աստծուն, ճշմարիտ կրոնի է գալիս, հավատքի է գալիս և սկսում է այլևս այդ ճանապարհով առաջանալ։ Բայց մյուս տեսանկյունից, եթե նայենք, եթե խոսքը Աստծո կամ անընդհատ ճանաչելու, կամ անընդհատ Աստված ճանաչողության, Սուրբ Գրքի մեջ անընդհատ խորանալու, և ընդհանրապես մեր հոգևոր աճը ունենալու, այս իմաստով այս ճանապարհը անընդհատ է ընդհուպ մինչև այն պահը, երբ որ մարդ ի վերջո կարողանա սրբագործվել և միանալ Աստծուն։ Եվ ուղղակի որպես եզրափակում մի խոսք արտահայտություն կուզենայի մեջ բերել Բլես Պասկալի հայտնի խոսքերից, որ ասում է, ոմանք վախենում են Աստծուն կորցնել, իսկ ոմանք վախենում են գտնել։ Շատ դեպքերում մենք անգամ հասկանում ենք, որն է Աստծո կամքը, ինչ է մեզնից պահանջում, բայց չենք ցանկանում դա խոստովանել կամ գիտակցել, և ըստ էության փորձում ենք այսպես ինքներս մեզ համար արդարացման ճանապարհներ փնտրել, ինքներս մեզ համար փաստաբանություն անել, որպեսզի ավելի լավ չիմանանք, չճանաչենք Աստծո կամքը և այս իմաստով չշարունակենք Աստծուն գտնել։ Եվս երեք հարց ունենք Տեր Հայր։ Կարեն Խաչատրյանը բնակվում է Ռուսաստանի Դաշնության Չեխով քաղաքում, որտեղ չկա հայկական եկեղեցի։ Ամեն կիրակի ստիպված է հաճախելու ռուս ուղափառ եկեղեցի։ Հիմա հարցը հետևյալն է. կարելի է արդյոք ռուս քահանայից օրհնություն ստանալ, խոստովանություն կատարել և կամ հաղորդություն վերցնել։ Ցավոք սրտի, Կարենի պարագան եզակի չէ, աշխարհասփյուռ մեր շատ հայրենակիցներ ունեն այս խնդիրը, երբ որ իրենց բնակավայրում կամ մոտակայքում չկա հայ առաքելական եկեղեցի և հնարավորություն չունեն ըստ էության իրենց հոգևոր կարիքները բավարարվելու, հոգևոր սնունդ ստանալու, շփվելու եկեղեցու, եկեղեցականի հետ, և կանգնում են այսպիսի խնդիրների առջև։ Այս պարագայում, երբ որ խոսենք ռուս ուղղափառ եկեղեցու մասին, պետք է ասենք, որ այսպես այն ուղափառ եկեղեցին, այն եկեղեցու այն ճյուղերից է, որ ամենամոտն է մեզ, եթե ասենք, որ դուրս է գտնվում մեր այսպես հնագույն ավանդական ազգային եկեղեցիների, մեր այս ընտանիքից դուրս գտնվող արևելյան եկեղեցիների ընտանիքից, ամենամոտն է մեզ ուղափառը, և եթե չկա իրոք հնարավորություն, և բայց մարդը քրիստոնյա է, պետք է ինքը իր հոգևոր կարիքները բավարարի, Սուրբ հաղորդություն ստանա, քահանայի օրհնություն ստանա, անշուշտ կարելի է, բայց նաև մենք պետք է հասկանանք ևս մի կարևոր հանգամանք, քահանայից օրհնություն ստանալ, անկախ ամենգամանքից, թե քահանան ռուս է, հայ է, թե կաթոլիկ է, մենք պետք է հասկանանք, որ մենք օրհնություն ենք խնդրում Աստծուց,
Կանան չէ որոշվում է, կանան փոխանցում է Աստծո օրհնությունը։ Եվ նաև խորհուրդները, երբ որ ստանում են, կանան ուղղակի այդ միջոցն է։ Սակայն մյուս կողմից Կարենը պետք է նաև գիտակցի հստակ մի վտանգի մասին, որ իրեն կարող է սպասել, ցավոք սրտի, սա ցավոք պետք է ասենք, որ որոշ ռուս հոգևորականներ, մենք գիտենք, որ այսպես մակերեսային պատկերացումով խոսելով հայ առաքելական եկեղեցու մասին անընդունելի տեսակետներ են հնչեցնում և երբեմն վիրավորում են մեր եկեղեցու հավատացյալներին, մեր հայրենակիցներին, գրիգորիանական եկեղեցու հետևով թերետիկոս անվանելով և այլն։ Սա անշուշտ ռուսաղափար եկեղեցու պաշտոնական դիրքորոշումը չէ, այլ որոշ հոգևորականների այսպես մոտեցումներն են։ Եվ Կարենը պետք է այս պարագայում որոշակի իմունիտետ ունենա, որպեսզի չկոտրվի, չհիասթափվի և սա չվերագրի ընդհանրապես ռուս ուղղափառ եկեղեցուն կամ քրիստոնեությունից այսպես հիասթափվելու պատճառ դառնա։ Այո։ Սյունիքի մարզում բնակվող մեր օգտատերերից մեկը, որ չցանկացավ համայնքի անունը նշել, ահազանգում է, ինչ անել, ինչպես պայքարել, երբ գյուղում չկա եկեղեցի, մի քանի գյուղերում սպասավորում է մեկ հոգևորական, իսկ աղանդավորական մի խմբակ արդեն երկու հավաքատեղի ունի գյուղում, որտեղ հաճախում են ոչ միայն մեծերը, այլև երեխաները, քանի որ փոքրիկների համար գրավիչ և ուսուցողական ծրագրեր են իրականացնում, նաև նվերներ բաժանում։ Ցավոք սրտի, սա ևս համատարած այսպես երևույթ է, հատկապես այնտեղ, որտեղ չկա գործող եկեղեցի, որտեղ հոգևորականները հաճախակի այցելելու հնարավորություն չունեն, մենք գիտենք, որ աղանդավորական կառույցները անմիջապես տարածվում են այնտեղ և սկսում իրենց գործունեությունը ծավալել։ Եվ այս պարագայում միակ դրական բանը այն է, որ տվյալ բնակավայրում տեսնում ենք, որ կան մտահոգ մարդիկ և ահազանգում են այս մասին։ Առաջնահերթ ես խորհուրդ կտայի, որպեսզի տեղեկացնեն, կապվեն Սյունյաց թեմի առաջնորդարանի հետ և փորձեն Սյունյաց թեմի հոգևորականների միջոցով լուծումներ գտնել, թե ինչպես կարելի է գյուղում կամ տվյալ բնակավայրում հոգևոր կյանքի հայ առաքելական եկեղեցու ներկայությունը առավել աշխուժացնել, միգուցե հենց հոգևորականներ այդ տվյալ ահազանգող հանձնավորությունը կարողանային նաև օգնական լինել մեր եկեղեցու հոգևորականներին, որը շատ օբյեկտիվ պատճառներով անշուշտ հասկանալի է հոգևորականների սակավության պատճառով, առայժմ ցավոք սրտի մեր ոչ բոլոր բնակավայրերն է, որ կարողանում ենք սիստեմատիկ հասնել և հոգևոր ծառայություն մատուցել, միգուցե ինքը կարողանա նաև որոշակի այսպես հոգևոր գիտելիքներ ստանալով, փորձառություն ստանալով տեղում հայ եկեղեցու ներկայությունը պարբերաբար զգացնել, տալ առնվազն մարդկանց տեղեկացնելով, որ գործ ունեն աղանդի հետ, որ մոլորեցնող գաղափարներ են, միգուցե հնարավորություն լինի արդեն, երբ որ մեր եկեղեցին կարողանա ճիշտ գնահատել, նաև այսպես տեղեկացված նաև տեղում հոգևոր կարիքների վերաբերյալ, ես վստահ եմ, որ պարբերաբար նաև հոգևորականներ կայցելեն, կկատարեն հարարողություններ, քարոշչություն, և հայ եկեղեցու ներկայությունը տվյալ բնակավայրում վստահաբար կզգացվի։ Եվ ընթերցեմ այսօրվա մեր հաղորդման վերջին հարցը. Ինչով է պայմանավորված ամուսնական մատանին հատկապես ձախ ձեռքին կրելը և ինչ խորհուրդ կա իմաստ կա դրա մեջ։ Մարինեն է հարցնում։ Սա ավելի շատ ավանդական հարց է, որովհետև այսպես տարբեր մեկնաբանությունները այդքան էլ այսպես ասեմ, միանշանակ չեն։ Սա այս մատանին ձախ ձեռքի մատնեմատին կրելու սովորությունը գալիս է դեռևս նախքան քրիստոնեություն, անտիկ աշխարհում նաև այսպես հռոմեացիների հույների մոտ ընդունված էր այսպես պատկերացում, որ ձախ ձեռքի մատնեմատը ունի սրտի հետ կապված ինչ-որ նյարդ կամ նյարդաթել, և այդպես ուղղակի մարդու կարծես սրտի հետ է կապվում։ Սա ավանդական պատկերացում է, բժշկական տեսանկյունից դա ինչքանով ես տեղյակ եմ չի հաստատվում, բայց այդ դոգմատիկ հարց չէ։ Ուղղակի զուտ ավանդությամբ մեզ փոխանցված սովորությունը, եթե հայերս կամ որոշ այլ ժողովրդներ ձախ ձեռքի մատնեմատին են կրում, այլ ժողովրդներ, խոսքը քրիստոնյա նաև ժողովրդների մասին է, աջ ձեռքի մատնեմատին են կրում, մեր ազգային նաև այսպես ավանդույթի ուժով եկող սովորություն, այսպես ասենք։ Շնորհակալ եմ Տեր Հայր պատասխանների համար, օրհնեցեք։ Աստված օրհնի, ես ևս շնորհակալ եմ այս առիթը տալու ձեր եթերում մեր հավատացյալների հարցերին պատասխանելու համար։ Շարունակեք գրել մեր էջին ձեզ հուզող ցանկացած հարց և ստացեք պատասխանները։ Հաջողություն։